այն միսի վիճակի մեջ տնեմ, որ համագործակցի իրենց հետ կամ էլ թողնի գնա։ Դա իհարկե իրա պետությունն իր հաշիվները ունի, բայց չի կարելի հիմա կոնկրետ ասել դրանց մասին։ Ռուզան Խաչատրյան, Սարգիս Համբարձումյան, Արմենիա հեռուստաընկերություն։ 1988 թվականի Սումգայիթյան ջարդերից հետո Հայաստանն ընդունեց շուրջ 360 000 փախստականի։ Տարիների ընթացքում նրանց հիմնական խնդիրը եղել և մնում է բնակարանի և աշխատանքի հարցը։ Նրանց լուսման համար պահանջվում է շուրջ 40 միլիոն ամերիկյան դոլար։ Գագիկ Եգանյանի խոսքերով այս տարի աշնանը Երևանում կայանալի քամաժողովում միջազգային դոնոր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ կքննարկվեն խնդիրների լուծմանը միտված հարցերը։ Համաշխարհային բանկի գործադիր տնօրենների խորհուրդը սոցիալական ապահովության վարչարարություն և սոցիալական ներդրումների հիմնադրամ ծրագրերի համար ապահովում է լրացուցիչ ֆինանսավորում համապատասխանաբար 5 և 7 միլիոն ամերիկյան դոլարի վարկի չափով։ Ծրագրերի լրացուցիչ ֆինանսավորման և ըստայդ նախատեսվող աշխատանքների մասին այսօր լրագրողներին պարզաբանումները տվել համաշխարհային բանկի հայաստանյան գրասենյակի ղեկավար Արիստոմենե Բարոդակիսը։ Սոցիալական ներդրումների հիմնադրամ և սոցիալական ապահովության վարչարարություն ծրագրերին համաշխարհային բանկի տրամադրած լրացուցիչ վարկերի հիմնական նպատակն է օժանդակել կառավարության ջանքերին Հայաստանի հեռավոր և աղքատ գյուղական համայնքներում ենթակառուցվածքները զարգացնելուն։ Համաշխարհային բանկի հայաստանյան գրասենյակի տնօրեն Արիստոմենե Վարուդակիսի խոսքերով ծրագրերը կներառեն շուրջ 35 համայնքներ։ Ծրագրի հիմնական թիրախային խումբը աշխատանք փնտրող երիտասարդներն են, գյուղերի գործազրկ բնակչությունը, ինչպես նաև սոցիալապես անապահով և խոցելի խմբերը։ Խնդիրն է վերականգնել սոցիալական ծառայությունների մատուցման շրջանային գրասենյակները, ներդնել անձնավորված հաշվետվություն և տվյալների գրանցման համակարգ, կիրառել տեղեկատվական համակարգի և տեղեկատվական հոսքերի ցանց։ Բոլոր այս նախաձեռնությունները ենթադրում են նոր աշխատատեղեր։ Համաշխարհային բանկի ֆինանսավորած երկրորդ լրացուցիչ ծրագիրը 5 միլիոն դոլարի չափով կոչվում է սոցիալական ապահովության վարչարարություն։ Արիստոմենե Վարուդակիսը նշում է, որ արդյունքում հնարավորություն կստեղծվի, որպեսզի զբաղվածության ծառայությունները օժանդակեն գործազրկ քաղաքացիներին աշխատանք գտնելու խնդրին։ Զբաղվածության կենտրոնների աշխատանքից շատ բան է կախված։ Մենք փորձելու ենք անել հնարավորինս այդ կառույցների գործունեությունը թափանցիկ դարձնելու և հնարավորինս շատ շահառուներ ներգրավելու համար։ Կարծում եմ, երկու ծրագրերն էլ հատկապես տնտեսական ճգնաժամի պայմաններում շատ նպաստավոր են։ Սոցիալական ներդրումների հիմնադրամ ծրագրի կատարման ժամկետը 2 տարի է, սոցիալական ապահովության վարչարարության ծրագրինը 3 տարի։ Առաջին դեպքում իրականացնողը Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամն է, երկրորդ դեպքում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Տարոն Գևորքյան, Արթուր Հունանյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Հայաստանն իթի վսալ երկրների կանգնած է առողջապահական ոլորտի մարտահրավերների առջև։ Առողջապահական համակարգի բարեփոխումների ընթացքն ամրապնդելն ու շարունակելն առանցքային նշանակություն ունեն երկրի համար։ Հայաստանի առողջապահական համակարգի կատարողականի գնահատումը և Հայաստանի ազգային առողջապահության հաշվետվությունը համաշխարհային առողջապահության կազմակերպության և համաշխարհային բանկի աջակցությամբ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից մշակված երկու նոր զեկույցներ են, որոնք միտված են էլ ավելի նպաստելու մեր երկրի կառավարության առողջապահական համակարգի ամրապնդմանը։ Զեկույցներում ներկայացված ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ 2009 թվականին տնտեսական ճգնաժամին նախորդող ժամանակահատվածում առողջապահության ոլորտում կատարված հանրային ներդրումների շարունակական աճի շնորհիվ վերջին տարիներին առողջապահության ցուցանիշների աճ է արձանագրվել։ Չնայած այս զարգացումներին, զեկույցներն այնուամենայնիվ մատնանշում են զգալի մարտահրավերների առկայությունը։ Զեկույցները անգնահատելի տեղեկատվություն են, որոնք պետք է վերածվեն գործողության, ողջունի խոսքում նշել է առողջապահության նախարարը։ Հնարավորություն են տալիս այս զեկույցները, որպեսզի հաջորդ տարվա ընթացքում մենք էլ ավելի առավել արդյունավետ կազմակերպենք մեր աշխատանքները և մեր համագործակցությունը առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ և համաշխարհային բանկի հետ, և հիմնական գործառույթներն են համակարգի կառավարումը, համակարգի ֆինանսավորումը, գործունեության ռեսուրսների կազմավորումը և բժշկական ծառայությունների և մատուցումը։ Արդյունավետ հետաքրքիր համագործակցություն ունենք ես պարոն Վարդակիսի հետ միասին։ Առաջինը առողջապահական համակարգի կառավարման ոլորտի հզորացման վերաբերյալ, և ամենակարևորը մարզերի համաչափ զարգացման, և մենք շարունակենք մարզերում մեր գործունեությունը։ Միջազգային համայնքը կարող է իր դերակատարությունն ունենալ միջնաժամկետ հատվածում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից առողջապահական համակարգի մարտահրավերների հաղթահարման աջակցելու գործում։ Նշել է Եվրոպայի երկրների տարածաշրջանային գրասենյակի առողջապահական համակարգի բաժնի տնօրեն Էնիս Բարիշը։ Its focus is very much in line, as the minister has said,
Այս զեկույցները բավարար հիմք են տալիս ավելի լավ աջակցելու Հայաստանին, առավել հզոր ու արդյունավետ առողջապահական համակարգ և հանրային առողջապահական ծրագրեր մշակելու նպատակով։ Այս նպատակը մեր մանդատի շրջանակներում է, և մենք կանենք ամեն ինչ այն իրագործելու համար։ Համաշխարհային բանկի Հայաստանի գրասենյակ ղեկավար Արիստոմենե Վարուդակիսը նշեց, որ բանկը պատրաստվում է աշխատելու համաշխարհային առողջապահության կազմակերպության, ամենամիջազգային զարգացման գործակալության, եվրոպական հանձնաժողովի և ՄԱԿ-ի մասնագիտացված գործակալությունների հետ։ Good enough access to healthcare. Մենք համագործակցում ենք միջնաժամկետ հատվածում Հայաստանում առողջապահության համակարգի ընթացիկ և ապագա բարեփոխումներին բարձր կատարողականության առողջապահական համակարգի գործառնության համար բարենպաստ պայմանների ստեղծմանը, որակյալ, անվտանգ, արդյունավետ և բոլորին մատչելի ծառայությունների ներդրման աջակցելու նպատակով, ելնելով զեկույցներում ներկայացված տվյալներից։ Սուսաննա Հովանեսյան, Հովանես Չապարյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Ամերիկյան բանկը ընդլայնում է համագործակցությունը միջազգային ֆինանսական կառույցների հետ անցյալ տարվա հուլիսին համաշխարհային բանկի խմբի անդամ IFC կորպորացիան բանկի հետ կնքել է 5 միլիոն դոլարի առևտրի ֆինանսավորման նպատակով երաշխիքների տրամադրման պայմանագիր, որը հնարավորություն կտա ընդլայնել բանկի հաճախորդների օտարերկրյա առևտրային գործարքների ֆինանսավորումը Հայաստանում։ IFC-ի հետ կնքված 15 միլիոն դոլարի չափով վարկային հաջորդ պայմանագիրը կնպատակաուղվի փոքր հեկերի վարկավորմանը։ Ամերիկյան բանկը 2009 թվականին վարկային պայմանագրերը կնքել նաև հոլանդական FMO և գերմանական DEG ֆինանսական կազմակերպությունների հետ, միջոցները փոքր ու միջին բիզնեսին, ինչպես նաև էներգետիկայի ոլորտի վարկավորմանը նպատակաուղվելու համար։ Բիզնես վարկերը նախատեսված են բոլոր այն կազմակերպությունների համար, որոնց տարեկան շրջանառությունը կազմում է 5 միլիոնից մինչև 5 միլիարդ դրամ։ Ընդանում են բանակցություններ լուրջ կառույցների հետ միջազգային շուկայում, կարծում ենք, որ դրա մասին մենք եվս մեկ անգամ հանդիպենք երևի տարվա կեսին, երբ որ խոսենք այդ պրոցեսների մասին, որոնք այսօր դեռ ընթացքում են։ Գարնան Նախաշեմին գյուղատնտեսության աշխատանքները պետք է կազմակերպել այնպես, որ կարողանանք լավ բերք ստանալ, լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշել է գյուղատնտեսության նախարարը։ Նա գոհնակությամբ է խոսել 2009 թվականի մի քանի արտադրատեսակների արտահանման աճի մասին։ Գյուղնախարարը ևս մեկ անգամ հավաստիացրել է, որ մեր հարաբերությունը ոչխարի գլխաքանակի պակաս չունի։ Պարախոսը անդրադարձել է նաև պարարտանյութերի, սերմացուների և թունաքիմիկատների խնդրին, ընդգծելով, որ ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքում անդրաժեշտ քանակությամբ որակյալ պարարտանյութը ժամանակին կհասնի գյուղացուն։ Նա անդրադարձել է նաև գյուղտեխնիկայի հարցին։ Գյուղացին սերմ չունի, տարիներ ի վեր որակյալ սերմ չի ստացել, օգտագործում է պարենային ծորենը սերմացուի համար, որը արդյունավետ չի։ Դրա համար այս տարի մենք նաև երկրի նախագահի միջոցառությամբ աջակցությամբ Ֆուլյանովսկի երկրամասից փորձելու ենք արդեն նախնական փուլում պայմանավորվածություն ենք, որ 500 տոննա մոտորերս գարնանացան ծորենի սերմացու բերել, եւ 4500 տոննա արտանացան ծորենի սերմացու բերել առաջիկա 1-2 ամսվա մեջ։ Մենք Հայաստան ներգրել ենք 61 հատ տարբեր հզորությունների տրակտորներ եւ իրենց համալրված իր գյուղ գործիքներով։ Ուսումնական գիր գրախանութում այսօր տեղի ունեցել մեծանուն դերասան ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի հեղինակած հերթական այս անգամ արդեն ռուսերեն թարգմանությամբ ընդհատված ժամանակ գրքի շնորհանդեսը։ Գիրքը հրատարակվել է Մոսկվայում, խմբագիրն անվանի հայագետ գրող Կիմ Բաքշին է։ Գիրքն իր մեջ ամփոփում է դերասանի ընդհատում վիպակը և վարագույրից այն կողմ գիրքը։ Շնորհանդեսին ներկա են եղել Սոս Սարգսյանի մտերիմները, նրա արվեստի սիրահարները և ընթերցասեր հասարակության ներկայացուցիչներ։ Դերասանի վեր անհատականությամբ ու նույնքան հմայիչ արվեստով ոչ միայն բեմում, այլև գրքում է Սոս Սարգսյան ներկայացնում իր հոգու պորտկումը։ Ընդհատված ժամանակ, այսպես է վերնագրված ստեղծագործությունը, որի առաջին մասում ներկայացված է հասարակ հայկական ընտանիքում հոր Մովսեսի և որդու Կարոյի ոչ դյուրին հարաբերությունների ու հայացքների բախումը, ինչպես նաև գյուղական կյանքը։ Երկրորդ մասում արդեն հեղինակը ներկայացնում է մեծ բեմի իր հիշողությունները, որի միջով տեսնում ենք մի ամբողջ սերնդի անցած ճանապարհ։ Պարտականություն զգացի, հոգու իրենց մասին գրել, որովհետև երկար տարիներ հետները աշխատեցի Հրաչյա Մովսեսյան, Ավետ Ավետիսյան։ Գիրքը գրելիս լուսավոր թախից ու շատ մեծ կարոտ եմ զգացել անցած օրերի հանդեպ, նշել է սիրված դերասանը։ Սկսում ես հետները շփվել, հիշել մանրամասները, բան
շատ մեծ բավականություն եմ ստանում։ Վերջում երիտասարդները շտապում են գնել գրքերը, խնդրել նրա ինքնագիրը եւ իհարկե լուսանկարվել։ Գիրքը աշխարհ